Հայաստանի ապահով եւ անվտանգապական եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Ուրեմն Իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ճերուցման համակարգը Իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Շարունակում ենք աշխատանքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Արամ Ջիվանյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության Բարձր Տեխնոլոգիական Արդյունաբերության Նախարարության Ռազմաարդյունաբերության Կոմիտեի նախագահ։ Արամ Ջիվանյանը մաթեմատիկոս է, գիտուշ, նախաձեռնության անդամ, շուրջ 2 տարի ներգրաված է եղել Հայաստանի Հանրապետության Ռազմաարդյունաբերական Հանձնաժողովի ԿԻՑ Ռազմատեխնիկական և Գիտատեխնիկական խորհրդում։ Մշակել է կրիպտոգրաֆիկ ալգորիթմներ միջազգային խոշոր ընկերությունների համար։ Հեղինակել է տասնյակ գիտական հոդվածներ եւ միջազգային պատենտներ գրել է նա։ Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախորդին կայացրած նիստում դրական եզրակացության է արժանացել ռազմաարդյունաբերական համալիրի մասին օրենքում փոփոխություններ, լրացումներ կատարելու մասին օրինագիծը եւ ընդգրկվել լիագումար նիստի օրակարգ։ Հայաստանի Հանրապետության Բարձր Տեխնոլոգիական Արդյունաբերության Նախարարությունն այս նախագծով առաջարկում է 4 նոր կարգավորում, որոնցով Ռազմաարդյունաբերության Կոմիտեի համար իրավական և օրենսդրական դաշտում կսահմանվեն նոր գործառույթներ։ Ռազմաարդյունաբերական համալիրի մասին օրենքի փոփոխությունների և լրացումների կատարելու մասին օրենքի նախագծով առաջարկում է կառավարության համար սահմանել ռազմական կարիքների համար փորձանմուշների, դրամասերի եւ բաղադրիչների արտադրության ֆինանսավորման, ռազմական ապրանքի դրամասերի եւ բաղադրիչների ձեռքբերման ու պահպանման, ռազմական նշանակության ապրանքի դրամասերի բաղադրիչների փորձանմուշների հատուկ գիտատեսական փորձարկումների ստրուկտուրական աշխատանքների արդյունքների պետական փորձարկումների անցկացման կարգը հաստատելու մասին դրույթ։ Նախագծով առաջարկվում է ամրագրել ՀՊԿ արդյունքների հանձնում ընդունումը պետական լիազոր մարմնի ղեկավարների համատեղ հրամանի հիման վրա, ներկայումս կորտնտացի իրականացվում է կառավարության որոշման հիման վրա եւ աշխատանքները երբեմն նաեւ ժամանակատար են լինում։ Նախագծով սահմանվում է պետական միջգիտական փորձարկումների անցկացումը հանձնաժողովի ձևավորման մասին դրույթ, հանձնաժողովը ձևավորվում է պայմանագրի փուլով սահմանված աշխատանքների փորձարկումների արդյունքներ ընդունում եւ պաշտպանության եւ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության բնագարում լիազոր մարմնի պետական կառավարումների ղեկավարների կողմից ընդունված համատեղ հրամանով, այսինքն պաշտպանության նախարարի եւ մտան նախարարի համատեղ հրամանով։ Միաժամանակ տեղեկացնում եմ, որ նախագծում արամասնորեն քննարկվել է առաջին ընթերցման ժամանակ, կարծում եմ բովանդակային քննարկում եղել է եւ հետեւաբար խնդրում եմ տալ դրական եզրակացություն։ Այսօր, երբ աշխարհը կանգնած է բարդ և փոփոխվող անվտանգային միջավայրի առջև, ռազմաարդյունաբերական ոլորտի զարգացումը անհրաժեշտություն է հատկապես փոքր պետությունների համար, որոնք ցանկանում են ապահովել իրենց անկախությունն ու տարածքային ամբողջականությունը։ Ռազմաարդյունաբերական համալիրի բարեփոխումները նախատեսված օրինագծի միջոցով կկարողանան Հայաստանի համար ապահովել անհրաժեշտ գործիքակազմ ռազմական արտադրանքի զարգացումից մինչև նորարարական տեխնոլոգիաների կիրառություն, ինչը հնարավորություն կտա ավելի ճկուն արձագանքել ժամանակակից սպառնալիքներին։ Օրինագծի մեջ ներառված այն դրույթները, որոնք վերաբերում են ռազմական ապրանքների ֆինանսավորմանը եւ ռազմական նշանակության գիտահետազոտական աշխատանքների համակարգմանը, խիստ կարեւոր են, քանի որ այդ միջոցով Հայաստանը կարող է դուրս գալ կախվածությունից կապված այլ երկրների զենքի ներմուծման հետ։ Սեփական արտադրության հնարավորությունը նույնիսկ փոքր ծավալներով կարևոր նշանակություն ունի, թույլ տալով ռազմավարական ապրանքների և տեխնոլոգիաների վերահսկում սեփական ձեռքում։ Հատկապես կարևոր է այն փաստը, որ օրինագիծը նաև ներառում է պետական փորձարկումների անցկացման մեխանիզմներ, ինչը կապահովի բարձր որակ և վստահելիություն արտադրանքի նկատմամբ։
նման օրինակ մոդելներ կիրառվում են Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի նման գերտերություններում, որտեղ ռազմական արտադրանքը ենթարկվում է խիստ փորձարկումների նախքան գործնականում կիրառվելը։ Հայաստանի համար այս մեխանիզմների ներդրումը ոչ միայն կբարձրացնի ռազմական ապրանքների որակ, այլև կապահովի դրանց համապատասխանությունը միջազգային ստանդարտներին, ինչը կարևոր է, եթե Հայաստանը ցանկանա իր արտադրանքը արտահանել կամ ռազմական ոլորտում միջազգային համագործակցության շրջանակներում մրցունակ դառնալ։ Այս օրինագիծը կարող է խթանել նաև տնտեսական աճը, քանի որ ռազմաարդյունաբերական ոլորտում տեղական արտադրանքի զարգացումը, պետական ներդրումները եւ մասնավոր հատվածի ներգրավվածությունը կնպաստեն աշխատատեղերի ստեղծմանը եւ գիտատեխնիկական կադրերի վերապատրաստմանը։ Սա իր հերթին կնպաստի տնտեսության բազմակողմանի զարգացմանը, իսկ ռազմաարդյունաբերության նոր հնարավորությունները թույլ կտան Հայաստանին դառնալ առավել մրցունակ միջազգային շուկայում։ Ի վերջո, ռազմաարդյունաբերական համալիրի մասին օրենսդրական նախաձեռնությունը հնարավորություն է Հայաստանի համար զարգացնելու իր ոլորտ, մի ոլորտ, որը ոչ միայն կսպասարկի երկրի պաշտպանական կարիքները, այլև կնպաստի գիտական, տեխնոլոգիական եւ տնտեսական առաջընթացին։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ Միացյալ Նահանգներ կատարած աշխատանքային այցի շրջանակում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Էդվարդ Ասրյանը հանդիպել է Միացյալ Նահանգներում զինված ուժերի շտաբների պետերի Միացյալ Կոմիտեի նախագահ գեներալ Չարլզ Բրաունի հետ։ Ըստ հաղորդակցության, հանդիպման ընթացքում քննարկվել են երկկողմ հետաքրքրություն ներկայացնող հարցեր եւ ամերիկյան կողմը նշել է, որ կշարունակի իր աջակցությունը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կերպափոխման եւ բարեփոխումների ընթացքին։ Միացյալ Նահանգների եւ Հայաստանի զինված ուժերի միջև համագործակցությունը շատ կարեւոր նշանակություն ունի Հայաստանի պաշտպանության եւ անվտանգության համար։ Միացյալ Նահանգների զինված ուժերի շտաբների պետերի Միացյալ Կոմիտեի նախագահ գեներալ Չարլզ Բրաունը ոչ միայն ԱՄՆ ռազմական համակարգի ամենաբարձր պաշտոնյաներից մեկն է, այլև ուղղակիորեն ղեկավարում է մի կառույց, որը որոշում է ամերիկյան բանակի ռազմավարությունը ներառյալ արտաքին գործընկերների հետ հարաբերությունները։ Հանդիպում այդպիսի մակարդակի ղեկավարի հետ Հայաստանի համար ունի խորքային նշանակություն, քանի որ այն ազդարարում է ոչ միայն ամերիկյան աջակցություն, այլև Հայաստանի պաշտպանության համակարգի բարեփոխումների նոր ուղիների բացահայտում։ Զինված ուժերի բարեփոխումները, որոնք Միացյալ Նահանգների հետ համագործակցության շնորհիվ իրականացվում են, ունեն լայն նպատակ՝ զինուժը համապատասխանեցնել նոր մարտահրավերներին եւ տարածաշրջանային անվտանգության փոփոխություններին։ ԱՄՆ աջակցությունը մեծ նշանակություն ունի, քանի որ Միացյալ Նահանգները ունի խորը փորձ զինված ուժերի կառավարման, ռազմական կրթության եւ տեխնոլոգիական առաջխաղացման ոլորտներում, որոնք կարող են օգտակար լինել հայկական զինուժի համար։ Բայց այս համագործակցությունը պետք է լինի փոխադարձ, Հայաստանը պետք է իր հերթին կատարի անհրաժեշտ քայլեր, որպեսզի բարեփոխումները լինեն ոչ միայն արագ, այլև որակյալ։ Դա ենթադրում է ոչ միայն զինված ուժերի կառուցվածքային, մարտավարական եւ տեխնոլոգիական բարեփոխումներ, այլև մշակութային եւ արժեհամակարգային փոփոխություններ։ Զինված ուժերի նոր փիլիսոփայությունը պետք է ամրապնդվի ոչ միայն մարտական կարողություններով, այլև այնպիսի արժեքներով, ինչպիսիք են պատասխանատվությունը, առաջնորդությունը, կոլեգիալությունը, որոնք կարևոր են ժամանակակից բանակի համար։ Հայաստանը պետք է ակնկալի, որ Միացյալ Նահանգների հետ համագործակցությունը կբերի արդիականացման անհրաժեշտ ֆինանսավորման, գիտելիքներ, փորձ, ռեսուրսներ, սակայն կարևոր է, որ այդ գործընթացները լինեն տեղայնացված եւ համապատասխանեն Հայաստանի ազգային շահերին։ Զինված ուժերի ռեֆորմներն անհրաժեշտ է համատեղել ռազմաքաղաքական բարձր ղեկավարության հստակ դիրքորոշման եւ ռազմավարական նպատակների հետ, որպեսզի դրանք չլինեն միայն ձևական, այլ բերեն խորը վերափոխում եւ ամրացնեն հայկական բանակի ինքնիշխանության եւ մարտունակության հիմքերը։ Այդ համատեքստում հայկական ռազմաքաղաքական վերնախավը պետք է օգտագործի այս հնարավորությունը ոչ միայն տեխնոլոգիական եւ մեթոդաբանական գիտելիքներ ձեռք բերելու համար, այլև մշակութային տարերի վրա ուշադրություն դարձնելու նպատակով, ապահովելով, որ բարեփոխումները համապատասխանեն հայաստանյան իրողություններին։ Եվ այս պահին տեսակապի միջոցով զրուցելու եմ Շանի հասարակական կազմակերպության հիմնադիր տնօրեն ինժեներ կոնստրուկտոր Էրիկ Սարգսյանի հետ։ Պարոն Սարգսյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Պարոն Սարգսյան, լսում եք ինձ։
Trei camera care te cantam pahin zanginca. Barev zes, nach uzmem șnurhaure la Aram Jivanyan în șana cuțună, pe care vor ieri ca să se țing, urofetev, etută merhamar șat scaiune. Եվ առանց այդ օրենսդրական փոփոխությունների առաջ գնալ, հա, հիմա վերջի վերջը 3-4 տարի սպասելուց հետո կան այդ փոփոխությունները, հիմա հուսանք պետք է որ սկսենք աշխատել, ոչ միայն պատրաստվել, հա, որտեղ մենք երկար տարիներ պատրաստում ենք, պահանջներն են անընդհատ փոխվում, հա, մոտեցումներն են անընդհատ փոխվում, բայց արդյունք չկա, որտեղ իրոք օրենսդրական մեծ փոփոխություններ էր պահանջում. Վերջը-վերջո դա տեղի ունեցավ, և վերջը-վերջո մասնագետ, ոլորտից հասկացող մասնագետ, այդ կարևոր պաշտոնին, որ կարծում եմ, որ ես միայն շատ նինչ նախագիծը, հա, ձեռնարկությունը, որ պետք է աշխատի և ինչ-որ նախագիծ իրականացնի, ստիպված է սեփական հարաբերություններ ստեղծել 4 նախարարության հետ, 4 հիմնարկի հետ, հա, բարձր տեխնոլոգիաների նախարարության հետ, պաշտպանության նախարարության հետ առանձին հաղորդակցվել եւ ռազմաճանապարհային կոմիտեի հետ, եւ վերջը այդ բավականին բարձրացնում է պրոցեսը, որտեղ ամեն փուլում ինչ որ նոր նշանակումներ են լինում, նոր մարտիկ են հայտնվում պրոյեկտի կեսից, հա, որը միջև նորից ծանոթանում են, միջև պրոյեկտը կարողանում է շարունակել, արդեն բավականին խնդիրներ են առաջանում. Դա կլինի, ինչպես ասում են, մեկ պատուհան սկզբունքով, հա, մի ռազմաճանապարհային ձեռնարկությունները կաշխատեն մեկ կազմակերպության հետ և ստիպված չեն էլ մի բոլորի հետ այդ թուղթ տանել, բերելու պրոցեսները իրականացնել. Խոսքով մեծ սպասումներ ունենք, մեծ ակնկալիքներ ունենք, որ վերջը-վերջո պետք է սայլը տեղի չարժվի։ Ռազմաարդյունաբերական համալիրի մասին օրենքը փաստորեն անհրաժեշտություն է այս փոփոխությունները և փաստորեն առաջիկայում ազգային ժողովի օրակարգում է ընդգրկված։ Պարոն Սարգսյան, այն կյանքի կոչելու դեպքում մենք որակապես այլ զինված ուժեր կունենանք, եթե այսպես ձևակերպենք։ Գիտեք, ոնց ռազմաարդյունաբերությունը երկար և ստաբիլ վիճակ պահանջող պետք է մասնագետներ ստեղծել, աճեցնել, պետք է արդեն պետք է անել ՆԱՏՕ-ի ստանդարտի համապատասխան, որ մի քանի շաբաթում մենք կնենք այնպիսի սպառազինություններ կունենանք, որ տարածաշրջանը մրցունակ կլինենք, սուտ կլինի, չեմ ուզում տենց հուսադրել, որ դա արագ պրոցեսը լինելու, բայց ամեն դեպքում գոնե շարժ կլինի, դժվար է հիմա կանխատեսել, մենք հա մեզ պահանջվող սպառազինությունների քանի տոկոսը կարող ապահովի ներքին շուկան, բայց կարծում եմ այդ տոկոսը շատ մեծ է, բավականին մեծ պոտենցիալ կա Հայաստանում, բավականին շատ են ձեռնարկությունները, գիտեք ինչի, ինվեստորներ կան, ինվեստորը ներդրում անողներ, հա, բիզնեսը պատրաստ է ներդրում անի, չկար այդ պետական բանը, հա, լրջությունը, պետության աջակցությունը, որ ինվեստորին ինչ է պետք վերջը-վերջը, որ իր ներդրած գումարը հստակ արդյունքի բերի, հա, իսկ քանի որ դու չգիտես պետական ապարատի հետ հարաբերությունները ինչով կավարտվեն, դրա համար ինվեստորն էլ խուսափում ներդրումներ անել, հիմա հուսանք դա պետք է կարգավորվի արդեն, և ինվեստորն էլ վստահ կլինի իր ներդրման համար, հա, աշխատողն էլ կաշխատի, գիտնականն էլ կաշխատի, բայց արագ արդյունքի մի սպասեք, դա կլինի մի 2-3 տարի հետո նոր առնվազն։ Պարոն Սարգսյան, Պաշտպանության նախարարությունը տեղեկացնում էր, որ Միացյալ Նահանգներ կատարած աշխատանքային այցի շրջանակում գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Էդվարդ Ասրյանը հանդիպել էր Միացյալ Նահանգների զինված ուժերի շտաբների պետերի Միացյալ Կոմիտեի նախագահ Չարլզ Բրաունի հետ, գիտեք ամերիկյան կողմ
Շարունակիր աջակցությունը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բարեփոխումների եւ կերպափոխման ընթացքին։ Առհասարակ ինչպես եք գնահատում այս կարևորայցը եւ ինչ կարող ենք սպասել հայ-ամերիկյան այսպես ռազմական համագործակցության ոլորտում։ Իհարկե, շատ լավ, շատ դրական։ Դա ես նորից եմ ասում, դա շատ վաղուց էր պետք անել։ Դա երկար սպասեցինք, երևի էլի, հա, այդ կադրային քաղաքականությունները, որ չկային համապատասխան մարդիկ, որ կարող են նման բանակցությունների մասնակցել, նման մակարդակի բարեփոխումների գնալ, այդ կամքը չկար, թե չգիտեմ, կամ մասնագիտական բանը չկար։ Հիմա իհարկե շատ լավ է եւ միայն ողջունում են այդ քայլը։ Մենք պետք է միանշանակ ուղղենք դեպի բաց աշխարհ, ոչ թե փակ ռեժիմներ, միանշանակ։ Եվ այսինքն կա ահռելի մեծ պոտենցիալ հայ-ամերիկյան ռազմական համագործակցության ոլորտում ու Հայաստանը պիտի այս առումով ջանք ու եռանդ չխնայի ամրապնդելու համար։ Մենք համարում ենք, որ մենք սանկցիաների տակ չենք, հա, բայց մեր հանդեպ կիրառվում են նույն սանկցիաները, ինչ որ Ռուսաստանի հանդեպ։ Կոնկրետ Հայաստան ինչ որ դետալներ, կոմպոնենտներ ներկրել չես կարող, որովհետև Ադրբեջանը ինչ որ եղանակով կարողացել է ազդի այդ մեծ բազաների վրա, որ Հայաստան չմատակարարվի ապրանք։ Իսկ կարծեմ նրան նման համագործակցության առաջին կետը պետք է լինի, որ Հայաստանը լիակատար բաց լինի Ամերիկայի շուկայից գնումներ անելու համար, թե տեխնոլոգիաների, թե կոմպոնենտների, որտեղ ինչքան էլ ասում ենք ռազմավարություն, մենք շատ շուտ է խոսել էլեկտրոնային կոմպոնենտների արտադրության մասին, հա, իսկ այդ կոմպոնենտների միակ շուկան ԱՄՆ-ն է, Չինաստանը միանշանակ մոռանում ենք ռազմական ոլորտի համար, թող իրանք իրանց օգտապակվեն, եւ հիմա Ադրբեջանի ազդեցությունը այնքան է, որ Հայաստանը շրջափակման մեջ է այդ տեսակետից, եւ կարծում եմ առաջին հերթին պետք է լինի նաեւ այդ բանը, որ շտկվի այդ արգելանքները, հա, որոնք ստեղծվել են Ադրբեջանի կողմից, ոչ թե Ամերիկայի կողմից։ Ընդհանրապես, պան Սարգսյան, դուք նշեցիք, որ Արամ Ջիվանյանի նշանակումը երկար սպասված էր, հիմա կադրային այս փոփոխություններից որակական փոփոխություն կարող ենք ունենալ, մեկ հոգին կարող է ընդհանուր գործընթացի վրա ազդեցություն ունենալ, թե պիտի լինի համակարգային մոտեցում։ Այո, այդ համակարգը ստեղծում է մեկ մարդ, վերջ, եւ մեծ ցանկություն է պետք ուղարկի։ Եվ այդ ցանկությունը կարող չի խանգարի, չեն լինի արգելքներ, որ այս մարդուն չի կարելի աշխատանքից հեռացնել, այնպես որ մեզ պետք է այդ համակարգը պետք է մաքրվի, եւ կարծեմ առաջին հերթին դրանով է զբաղվում։ Իսկ ռազմարդյունաբերական համալիրի մասին օրենքի այդ փոփոխությունների փաթեթը, պարոն Սարգսյան, ուսումնասիրել եք, որ դրույթներն եք առավել կարևոր համարում։ Գիտահետազոտական նախագծերի ֆինանսավորման շտկման պահելն է շատ կարևոր։ Գիտեք ոնց, ամենախնդրահարույց մասը դա է, հա, երբ որ դեր արտադրանք չկա եւ պետք է պետական աջակցություն, պետական ֆինանսավորում, դեռ շատ մեծ բարդություններ են ստեղծված, արհեստական եւ օրենսդրական բարդություններ են, ու զարմանալիով են, գիտեք ինչն է, որ նայեք, այդ ոլորտը վերահսկող մի քանի կազմակերպություն է, հաստացի, տեսեք, օրենսդրությունը հիմնականում վերաբերվում է ռազմարդյունաբերության կոմիտեին, հա, առաջարկները, բայց գիտահետազոտական աշխատանքի իրականացման փուլում մասնակցում է նաև ազգային անվտանգության ծառայությունը, որը այդ օրենքներով չի շարժվում։ Պաշտպանության նախարարությունից չեմ խոսում, որտեղ պաշտպանության նախարարությունը գնորդ է
Petci amen harcum pashmanutyan nakharutyana bananel, ha, inchvor patashanatu hamar e. Մենք առաջարկում ենք պաշտպանության նախարարությունից գալիս են մասնագետներ, դիտարկում են, ասում են լավ, շատ լավ, սա ուզում ենք։ Դրանով պաշտպանության նախարարության դերը ավարտվում է։ Մնացածը պետք է զբաղվի ռազմաարդյունաբերության կոմիտեն, որը ֆինանսավորման աղբյուրներ, հա, բանանի հայթագետ դիտահետազոտական աշխատանքի համար։ Բայց կան վերահսկողի ծառայություն։ Շնորհվում է դեր սովետական օրենքներով։ Ոչ թե ռուսական, այլ սովետական գաղութային օրենքներով է առաջնորդվում, ուսա մի օր էլ այդ փոփոխությունները տեղի կունենան ու գիտնականի անձնական կյանքը, հա, կաչի ազդի բանի վրա, հա, նախագծի իրականացման կանացման վրա կամ բանկային պատմությունը, հա, կամ դատված լինել չլինելը, հայ, կարծում եմ հաջորդ փաթեթը պետք է լինի վերանայել այդ գոհ ստանդարտները եւ ԱԱԾ-ի մոտեցումը նախագծի իրագործողներին, որտեվ հլը որ դա մեծ պրոբլեմ է, հլը որ դա լուծված չի։ Հիմա տեսնենք, ամեն դեպքում ԿԿ ֆինանսավորումը շատ կարևոր է, այդտեղ էլի խնդիրներ կան, որի առաջ տեսեք, երկու տարի ռազմաարդյունաբերության կոմիտեն գրեթե ոչինչ չի ֆինանսավորել, որտեվ եղած հայտերը չեն բավարարել այդ պահանջներին, այսինքն շատ մեծ պահանջներ են դրած այդ ձեռնարկության ու գիտնականի վրա, չափից շատ մեծ պահանջներ են դրած, չեն կարողանում մարդիկ։ Մենք շատ մեծ բարդությամբ ենք հասել, հա, այդ ստանդարտ պահանջներին բավարարելուն, որպեսզի համարվես ռազմաարդյունաբերական ձեռնարկություն։ Իսկ այդ ստանդարտները, պահանջները մնում են դեռ սովետական միությունից։ Եվ այդ հանձնման ընդունման պրոցեդուրաները, գոստերը, հա, դա նույն սովետական գոստերն են հայերեն թարգմանված, ինչ որ թեթև բանը, բառային բարեփոխում բանը, փոփոխություններ արած, դա ամբողջությամբ չի արդիական չեն, անվտանգության պահանջներն արդիական չեն, որովհետև այն ժամանակաշրջանին, երբ որ տեսա վերահսկողություն գոյություն չուներ, հա, պետք էր ֆիզիկապես մետաղական դուռ ունենալ, ֆիզիկապես ինչ-որ ռեշոտկա ունենալ, չկար ուրիշ նորմատիվներ, մենք հիմա ստիպած ենք համապատասխանել այդ հնության նորմատիվներին։ Ու հուսամ հաջորդ բարեփոխումները դա կլինեն, ուղղակի, որտեղ շատ մեծ բեռ, ասում եմ, ողորտի վրա շատ մեծ պետական բեռ է դրած։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, զրույցի համար հիշեցնեմ, որ մեզ էր միացել Շանի հասարակական կազմակերպության հիմնադիր, տնօրեն ինժեներ, կոնստրուկտոր, ֆիզիկոս Էրիկ Սարգսյանը։